ամենէն մեծ աղանդաւորները նստած են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եւ գրաւել են Սուրբ Գրիգոր Լուսաւորչի աթոռը եւ ժողովուրդը տանում են դէպի կռապաշտութիւն, դէպի անձնապաշտութիւն, դէպի ինչ որ կուսակցական պատկանելիութիւն եւ շեղում են հաւատացեալները, ուրեմն, Քրիստոսից եւ Քրիստոսի հաւատքից եւ տանում են դէպի աշխարհիկ ուղղութիւններ։ Հիմա, անշուշտ թէ այդ հակադիր հաւաքուած էին, ուրեմն, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի մէջ, իրենք ուրիշ ի՞նչ պիտի յայտարարէին կամ ի՞նչ պիտի ասէին։ Այսինքն, մենք կը տեսնենք, որ իրենց ուժը այլեւս չի հերիքում ինչ որ մի յայտարարութիւն անեն։ Հիմա սովորել են մի քանի բառ՝ աղանդաւոր, հերձուած, չգիտեմ ինչ, որպէսզի այս ամբաստանութիւններով փորձեն սեւացնել այս շարժմանը, ուրեմն, ուղին կամ շարժմանը էջը, բայց չի ստացվելու, որովհետեւ մենք այսօր տեսանք, թէ ինչքան հսկայական թիւով ժողովուրդ էր հետեւում վարչապետին, եւ այնտեղ մեծ բազմութիւն էր Սուրբ Աննա հրապարակում, եւ ժողովուրդը, ուրեմն, յայտնեց իր միասնութիւնը եւ յայտնեց իր համամիտութիւնը վարչապետի յայտարարած այս շարժմանը եւ եպիսկոպոսների յայտարարած այս, ուրեմն, թուղթին, որը ստորագրուեցաւ երկու օր առաջ։